մոտ են խաղության պայմանագրիստորագրմանը, բայց մյուս կողմից այդ երկիրը շարունակում է տարածքային պահանջներ ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը, մասնավորապես նրանք պնդում են, որ Հայաստանը անհապաղ պետք է իրենց վերադարձնի նախ 4 տավուշի 4 գյուղեր։ Եվ այս ֆոնին Ադրբեջանը սկսել է զորավարժություններ իրականացնել, նախ իրավիճակի ձերգնահատականը եւ այս պայմաններում ինչպես եք պատկերացնում խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում անակնկալ չէ, որ առաջին կամ առաջին հարցերից մեկը հենց այդ մասին պետք է լիներ։ Ես պետք է այդ հարցին համապարփակ պատասխան տամ, որովհետև ես զգում եմ և տեսնում եմ, որ այդ հարցի շուրջ կա որոշակի շփոթ և որոշակի թեր ըմբռնում և թյուր ըմբռնում, որովհետև եկեք նախ արձանագրենք, թե որն է Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այդ արձանագրումով, այդ արձանագրումից ելնելով մենք կարողանանք հստակ ձևակերպել, թե որտեղ ինչպես Ադրբեջանը ունի տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ և որտեղ է, որ ըստեյության չունի կամ հնարավոր է չունի տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ես նախ ուզում եմ անդրադառնալ նրան, թե որն է Հայաստանի Հանրապետությունը։ Ես իհարկե ոչ այս ասուլիսի առիթով, ուրիշ առիթներով, բայց առաջի անգամ օգտագործելու վիզուալ պատասխան եմ պատրաստել այդ հարցի համար։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Կներեք, որպես ամեն ճիշտ լինի, և սա։ Հայաստանի Հանրապետությունը սա է։ Ասվում է, որ Ադրբեջանը, չէ, ասվում է, Ադրբեջանը, և ես նախ առաջարկում եմ, մենք եկեք մի կողմ թողնենք Ադրբեջանի։ Այլ մենք մեր ելակետից հանդես գանք։ Որն է մեր ելակետը, որովհետև ասվում է, որ Ադրբեջանը, չէ, Հայաստանի կառավարությունը պահանջում, պատրաստվում է Տավուշի մարզի գյուղեր հանձնել Ադրբեջանի։ Երբեք ոչ մի քննարկման ժամանակ խոսք չի եղել և խոսք չի կարող լինել Տավուշի մարզի որևէ գյուղ հանձնելու մասին։ Երբ որ ադրբեջանական մամուլում բարձրաձայնվում են գյուղերի անուններ, Հայաստանի Հանրապետության տարածքում երբեք այդպիսի անուններով գյուղեր չեն եղել։ Երբեք այդպիսի անուններով գյուղեր չեն եղել։ Եվ Հայաստանի Հանրապետության տարածքում ընդ որում ոչ միայն խորհրդային ժամանակներում, այլև խորհրդային ժամանակներից հետո։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ այս պատկերը, որ ցույց տվեցի, սա ուղղակի պատկեր չէ, սա Հայաստանի Հանրապետության դե յուրե ամրագրված Երեք սկզբունքները հետևյալի մասին են, որ խորհրդային միության փլուզման պահին դե յուրե գոյություն ունեցած սահմանը ըստ էության Ալմատայի հռչակագրով, և որ կարևոր է ոչ միայն Ալմատայի հռչակագրով, այլև 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած համաձայնություններով։
վերահաստատվել է որպես Ալմատի հրճակագիրը դարձել է սահմանների եւ փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու հիմք։ Եվ հետեւաբար այդ համաձայնությունների բերումով ադմինիստրատիվ նախկին սահմանը, որ խորհրդային միությունը, որ խորհրդային միության ժամանակ գոյություն է ունեցել, այդ ադմինիստրատիվ սահմանից ինչ որ գտնվում է դեպի այն կողմ, հա, պայմանական ասած Ադրբեջան է, ինչ գտնվում է դեպի այս կողմ Հայաստան։ Հիմա դելիմիտացիա է սա գործընթացում, մենք պետք է աշխատենք որևէ ֆորմատով այդ սահմանը վերարտադրելու վրա։ Եվ հիմա այս պրոցեսում մենք պետք է արձանագրենք, որ մենք պետք է ելնենք դե յուրե իրողությունից։ Ինչ որ Հայաստան է, Հայաստան է, ինչ որ Հայաստան չէ, Հայաստան չէ, ինչ որ Ադրբեջան է, Ադրբեջան է։ Հիմա կա նաև ուրիշ հարց, որ փուլից եւ որտեղից սկսել դելիմիտացիայի գործընթաց։ Ամենատարբեր տեսակետներ կան, որ դելիմիտացիան պետք է ամբողջությամբ ծայրից ծայր անել, հետո նորմիային անդրադառնալ կոնկրետ գործողություններին կամ միջանկյալ տարբերակ կամ սկսել ամենաբարդ հատվածներից եւ այդպես շարունակ։ Այս հարցի վերաբերյալ ես նախկինում էլ չեմ բացառել եւ չեմ բացառում, որ կարող է դելիմիտացիայի գործընթացը սկսել Տավուշի մարզից։ Եվ այս գործընթացի շուրջ որոշումներ կայացնելիս մենք պետք է ելնենք իրողությունների եւ իրավիճակի համապարփակ վերլուծությունից եւ Հայաստանի շուրջ առկա անվտանգային մարտահրավերները եւ իրադրության կայունության ապահովման պահանջները եւ անհրաժեշտությունները կառավարելու տրամաբանությամբ։ Եվ դա էլ ասեմ, որ բանակցային պրոցեսներում երբեմն եղել է տպավորություն, թե մենք կարող ենք որոշակի իրողությունները հաշվի առնելով տարածքների այս սահմանի գծի վերականգնումից հետո կամ զուգընթաց տարածքների որոշակի փոխանակումներ անել, փոխանակում են իմաստով, որ չնայած դե յուրե սահման էստեղ է, բայց դե ֆակտո իրողությունները նկատի ունենալով ինչ որ փոփոխություններ անենք, բայց ես տեսնում եմ, որ նման հնարավորությունները մեծ չեն կամ դա կարող է դեֆորմացնել գործընթացը եւ լրացուցիչ ռիսկեր բերել։ Եվ այդ պատճառով ես կարծում եմ, որ առաջիկայում մենք պետք է նաև գործողություններ անենք, հետևյալ տրամաբանությամբ մենք նայենք այնտեղ, որտեղ, օրինակ, մեր կոմունիկացիայի, մեր այս պայմանավորվածությունների վրա հիմնված դե յուրե սահմաններից դուրս է, այդ մեր կոմունիկացիաները, այդ հատվածները վերակառուցենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության բոլոր կոմունիկացիաները անցնեն Հայաստանի Հանրապետության բոլորը դե յուրե տարածքով, որպեսզի մենք այդ ոլորտում խնդիրներ չունենանք։ Համեն դեպս ես առաջկայում ըստ ամենայնի նաև այցելություն կունենամ Տավուշի մարզ, նաև տեղում հնարավոր խնդիրներին ծանոթանալու համար, բայց ասեմ, այս պահի դրությամբ մենք որոշումներ չունենք, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այս ընդհանուր պրոցեսը կառավարենք հենց այդ տրամաբանությամբ։ Այսինքն, էլի եմ ասում, ես երբ որ հետևում եմ մեր փորձագետների և ոչ փորձագետների գնահատականներին, ես տեսնում եմ, որ այնուամենայնիվ այդտեղ կա ինչ որ առումով կա շփոթ եւ ինչ որ առումով կա մտածողության եւ դիտանկյունի խնդիր, եւ իմ դիրքորոշումը այն է, եւ իմիջայլոս ես նախկինում էլ դրա մասին ասել եմ, ասելով, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման հարցում պետք է առանցքային եւ կարեւոր
գործի սահմանագծման եւ նույնիսկ սահմանազատման գործընթացները հնարավորինս շուտ մտնեն պրոցեսի մեջ, որպեսզի գործընթացը սկսվի եւ տեղի չարժվի, զուգահեռ երեք կարևոր պայման ապահովելով. Առաջինը իրավական հենքը տեղի ունեցող պրոցեսի, որպեսզի մենք իրավունքից եւ օրենքից, օրինականությունից դուրս որևէ բան չանենք. Երկրորդը ֆունկցիոնալ հարցերի լուծումը, ինչ նկատի ունեն ֆունկցիոնալ հարցերի լուծում, մասնավորապես ենթակառուցվածքներ եւ այլն, նրանց գործունեությունը բնականոն ապահովելը, եւ երրորդը անվտանգությունը, որովհետեւ պետք է ապահովի նաեւ անվտանգությունը դե լիմիտացված սահմանի երկայնքով այդտեղ ապրող մարդկանց համար։ Եվ այս առումով արդեն իսկ դելիմիտացված սահմանը պետք է ըստ էության դառնա երկաթյա երաշխիք այդ հատվածի հարատև կայունության համար։ Եթե պատասխանից մեջ ինչ-որ բան պարզչել, համոզված եմ, որ հետագա հարցերում պարզաբանելու հնարավորություն կունենամ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ, հաջորդ հարցի համար այսօր եմ, համեցեք։ Անի Վարդանյան, այսօր եմ, պարոն Վարչապետ,